Շանթը հասանելի է հետևյալ հարթակներում. Arm TV-ից box ձեռք բերելու, DVB-T2 ընդունիչի, Ռոստելեկոմի և Smart TV-ների միջոցով։ Իմ հաջորդյուրը մեզ հյուր երեկեր Ռուսաստանի Դաշնությունից, Կալուգա քաղաքից, դիմավորեք շատ բարձր ծափարություններով Կարինա Իգնատյան։ There is a house in New Orleans. They call the rising sun, and it's been so to the ruin of many a poor boy. And God, I know I'm one. Կարինա Իգնատյան Բարի երեկո։ Բարի ձեզ։ Շատ գեղեցիկ երգեցիր ու կարծում եմ բարես ծափահարությունները եւս մեկ անգամ քեզ։ Տեսնում եմ մենակ չես եկել։ Ես իմ Գրան Պրինա։ Ուհու։ Մրցույթից Մեդիայի գալակտիկի։ Գրան Պրի։ Եվ տեսնում եմ բավականին քանակությամբ դիպլոմներ։ Սա Պոկալենիա Next-ի դիպլոմնա։ Ուհու։ Սա Գոլոս Դեցի դիպլոմնա։ Այսը տալանտը Ռուսիայի, Ստրանա Բոյ, և մնացածը այդպես դիպլոմներ են։ Շատ լավ։ Հիմա կուզեմ, որպեսի մեր հեռուստադիտոնը և մեր հյուրին հարկացես, որտեղից ես եկել։ Ես ապրում եմ Ռուսաստանի Կալուգա քաղաքում։ Վաղուց։ Սաղկյանք։ Ու սենց լավ հայերեն ես խոսում։ Այո։ Ուրեմն ապրեն տնեցիները։ Իսկ դասարանում շատ կան էլի հայ երեխաներ քեզ հետ սովորող։
չկան, բայց իրանք չեն խոսում հայերեն ընդհանրապես։ Բայց ես ասում, երեխաներ, եկեք հայերեն խոսենք, կարող ապատայ մեկ-մեկ գաղտնի բաներ խոսենք, մնացածը չհասկանան։ Ես շատ կուզենայի, որ այդպես լինել, բայց իրանք ընդհանրապես չեն հասկանում։ Կուզենայիր այդպես լինել, որտեղ ուզում ես, որ իրենք էլ հայերեն իմանան, թե որտեղ լիքը գաղտնիք դեր գիտես։ Չէ, կուզենայի, որ իրանք էլ հայերեն իմանան։ Բաղուց ես երաշխիության այդ ընկերություն անում։ Ես 6 տարեկանից հաճախում եմ ստուդիա, որտեղ երգում եմ, պարում եմ։ Հիմա երգում ես, թե պարում ես։ Համ երգում եմ, համ պարում եմ, բայց ավելի շատ երգում եմ։ Ինչ ոճեր ես սիրում, ռոք, դասական, ջազ, ֆոլք, պոպ։ Ես սիրում եմ ջազ և պոպ։ Իսկ ում գիտես էլ ասենք ջազմենից, ինչպես ես ընտրում նրանց երգերը, կամ ում ես հավանում, ում չես հավանում։ Շատ սիրում եմ Էլլա Ֆիցջերալդին, Ջորջ Բենսոնին, Լևոն Մալխասյանին։ Բայց Մալխասին, գիտես ինձ շատ լավ ընկերն է։ Գարիկ Եսայանին։ Բրավո, էլ ինձ շատ լավ ընկերն է։ Ես շատ ուրախ եմ, որ դու իմ բոլոր բարեկամներին շատ ես հավանում և սիրում, ծափարությունները քեզ և բնականաբար մեր վարպետներին։ Ասեցիք գոլս, մասնակցել ես գոլսին։ Այո, հայտնվեցի Բիլանի կամանդային։ Ինչպես էր աշխատել Բիլանը։ Բիլանը շատ բարի և մորով մարդ էր։ Բասում են շատ կապրիզնի է, բոլորի վրա չայնանում է։ Դասիք։ Հա, իսկ ինչ սովորացրեցինք քեզ այն, ինչը որ դու չգիտեիր։ Նա ինձ սովորացրեց չկաշկանդվել և ճիշտ մատուցել երգը։ Որքանով ես հուզվում մինչև դեմ դուրս գալը։ Չեմ հուզվում ես։ Ես դեսս գալիս ես, հա, սպեսալ մի րոպե, ես ուզում եմ երգելու։ Ես ասում եմ, ես կարող եմ, ես լավ ելույթ կունենամ և այդպես է լինում է։ Ու ամենակարևորը որ պահնա նաև կատարելուց հետո։ Որ ծափ է տալիս։ Ես կարծում եմ, երբ որ բնականաբար մեր մոլորակից, մեր փոքրիկների եղավ հրավերը, դու սենց հավաքեցիր իրերդ, ասում ձերոնց ասեցիր, դե ես շուտով կգամ ու եկար Երևան, հա, այդպես եղավ, մենակ եկացար եք, Կալուգայից։ Մեն մենակ չէ, բա իմ տատիկի և մայրիկի հետ։ Բարի երեկո։ Դուք էլ եք երաժշտության հետ սերտ կապերին։ Ոչ, ես երաժշտության հետ ընդհանրապես կապ չունեմ, իմ ամուսինը կապ ուներ, շատ լավ երգում էր և իրենք ողջ կարելի ասել իր ազգությունով երգում էին, հոր եղբայրը ընդ որում Թոմաս Պողոսյան է Սայատնովայի, բոլորը իրենք ազգությունով երգիչներ են, ինձում է գենետիկայով փոխանցվել է Կարինայից և մյուս պապիկն էլ է երգում Կարինայի։ Ինչ որ սկսում ապարապել, ահա, ահա, առավոտ բանից չի խանգարում։ Չէ, մենք սիրով վերաբերվում ենք իր բոլոր հետաքրքրություններին և նախասիրություններին և աջակցում ենք։ Ես շատ շնորհակալ եմ ձեզ առաջերտին, այս վարժ ու շատ գեղեցիկ հայրենի համար, դա երևի բնականաբար և տատիկի և մայրիկի և տան մտնորդի շնորհքնած ծափարությունները ձեզ։ Շնորհակալություն։ Գոլսում, նաև բացի ասենք վոկալի բարժություններից էլ ինչ էր սովորացնում, այ հիմա ստուդիայում դու զգում ես, որ ասենք քեզ նկարում են։ Հա, կամերայի հետ աշխատել, որ ճիշտ նայենք կամերայի վրա։ Հիմա խնդրում եմ հարգելի վարպետ, ինձ էլ սովորացնես, ոնց է պետք ճիշտ աշխատել կամերայի հետ, որ ինձ էլ գեղեցիկ նկարի։ Ես ոչ մի կերպ չեմ կարող կողորոշվում, որտեղ այդ կամերան անտած էլ բաներ են անում, որ հետո ինձ որ տեսնում եթերում ամաչում եմ, որտեղ ինչ-որ նստած է մի հատ մարդ ցենց անում։ Արի, արի, ստեղ նանք, ահա, հիմա տես, քո տրամադրության տակ, տես քանի հատ կամերան է կա, որոնք ես մոտ աշխատում են։ Որին ես հիմա պետք է նայեմ, ընտեղ, որտեղ։ Ոչ, հենց կամերայի վրա։ Իսկ ինչի հենց այլ ոչ թե նա։ Դեր ինքը դեմ նա մեր։ Մի հետո ինչ, էլ մեկնել կողքը, որ ես կողքից ավելի լավ ունեմ։ Հա դուք նայեք համ էս կամերայի վրա, համ էլ էս կամերայի վրա։ Լավ, մի ժամանակ փորձեմ, իսկ այդպես կարող ես շլդիկ Երևան։ Ոչ, եթե հերթով նայեք, շլդիկ չեք Երևան։ Ուրեմն ստուգեցի ստեղեմ նայեմ բարև ձեզ։ Այո։ Հիմա շփտալով։ Բարև ձեզ։ Հիմա։ Հիմա մյուս կամերային։ Էլի շփտալով։ Իսկ կա կամերա, որին պետք չի շփտալ։ Ասենք սենց նայես։ Լարիցու փորձենք չղայնային կամերան։ Որ մեկին է նայում, ես մեկին, արի։
ապրես։ Հա հիմա արդեն հասկացա, հիմա ավելի հանգիստ կլինեմ, էլի։ Գնանք բեմ, ես նվագեմ, դու երգես։ Ինչ կուզենաս քեզ համար նվագեմ։ Իմ գոլոսի երգած երգը, Just the Two of Us։ Հա, ես դա շատ լավ եմ նվագում, ընդհանրապես պատրաստ ես։ Իհարկե։ Խնդրեմ։ Որ տոնայնության մեջ։ Այդ դուք պետք է իմանայիք։ Գիտես, ես տարբեր անգամ տարբեր ձև եմ նվագում դա համար, օրինակ կարող է սենց, կարող է սենց։ Երկրորդը։ Երկրորդը։ Լավ։ Ի։ Մի քիչ սխալ եք նվագում, մի քիչ։ Գիտես, մի բանը միայն չեմ հիշում, ավելի շատ սևերով դի նվագեի, թե սպիտակներով։ Սպիտակներով։ Սպիտակներով, հա։ Սևերը խանգարում են։ Չի ստացվում։ Գիտես նրանից է, որ մատերը սառել են։ Դրա համար, եթե դու դեմ չես, ես կդիմեմ իմ ընկերոջը, որովհետև դու քիչ առաջ թվարկեցիր ամենալավ ջազմեններին, ու նրանց թվում նաև իմ ընկերներին։ Այմ ընկերներից մեկը այսօր իմ խնդրանքով է ստեղա, որպեսի օգնի, որտեղ ես գիտեմ, որ մատերս այդպես այսպես բռնվել։ Հայ։ Դամալի մա խնդրեմ, որպեսի ինքը գա, ինքը կօգնի։ Դիմավորեք շատ բարձր ծափարություններով կոմպոզիտոր ջազմեն Գարիկ Եսայան։ Շատ ուրախ եմ, որ այսօր մեզ հետ ես, դե այ կարող ես Գարիից հարցնել, ես շատ լավ եմ նվագում, ուղղակի այսօր մի տեսակ են չի։ Դրա համար չես պարապել։ Հա, չես պարապել։ Կուղվեմ, խոստանում քեզ, խոստանում եմ, որ կուղվեմ։ Դաշտամուրը սպասում է, Կարինան սպասում է, հանդիսատեսը սպասում է, իսկ ես անհամբեր եմ։
Իսկ ես դուր եկավ գարի նվագելու։ Իհարկե։ Հա, լավ, բրցանք որոշեցի, հա մտածում էի կհավանես, չես հավանել։ Գարի ջան, հիմա քեզ լսենք քո կարծիքը։ Հոյակապ կատարում է եւ փոքր նվեր ունեմ քեզ տալու։ Ես դիսկը Ավե Մարիա դիսկին գրած ստեղծագործությունը առաջական մնացեց 2016 թվականին, որ Հռոմի պապն էր եկել Հայաստան, առաջին իրանը նվիրեց Սավաճարքիչի, հատուկ մարդկանց եմ նվիրում այդ դիսկը։ Եվ ստանս նրանում սանքես։ Շատ շնորհակալություն։ Եթե դեմ չես կգամ, միասին կլսենք, որտեղ ես էլ չունեմ։ Իհարկե։ Լավ։ Եվս մի փոքրիկ նվերուն ես համար գարի, հիմա ինքը կասի։ Եվ առաջարկ նվեր, ես համերգ ունեմ Հայաստանում իմ ջազ քվարտետի հետ, եթե կուզես խնդրեմ մասնակցի այդ երգու նվերին։ Շատ շնորհակալություն։ Բարձանաս բեմ։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալություն Գարի Քեսայան, ձեր ծափարությունները։ Բնականաբար միշտ սիրում եմ դիպլոմը հանձնել ես մեր մոլորակի, բայց օգտվելով առթից, որ այսօր մեզ հետ է Գարին, խնդրեմ, որպեսզի դա ինքը անի, այդպես ավելի հաճելի կլինի ինձ համար էլ քեզ համար մանավանդ։ Ես այս ատլասը որպեսի ընտրես այն երկրները, որտեղ որ դու գնալու ես։ Ու անպայման կողքը սենց պտիչկա կդնես, որ հետո ասես այստեղ ելեմ, ստեղ ելեմ, ստեղ հլը չեն մնում։ Լավ։ Սա է լակնոնը բնականաբար և իհարկե արտիստին ամենակարևորը՝ ծաղի։ Ու մեկ էլ կուզեմ, որպեսի մի փոքր մաղթանք Գարից քեզ։ Ես ցանկանում եմ քեզ հաջողություն, հաջողություն բեմերում, ես բեմերում եւ ասեմ քեզ ու բան իմանաս միշտ որ տաղանդը 5% է, 95% աշխատասիրություն։ Դե աշխատես, սովորես, ու միշտ աշխատես քո վրա։ Եվ դու գնաս մեծ հաջողություն, որտեղ մեծ տաղանդ ունես։ Շատ շնորհակալություն։ Եվ այս բարձր ծափայություններով ճանապարհենք ձեզ։ Ձեր։ Շնորհակալ եմ։ Մեր մոլորակի վրա հաճախ այսպես լինում։ Մեծ վարպետները հանդիպում են ապագա վարպետների հետ և միասին ստեղծում են դուետներ, որոնք շարունակական, շարունակական և շարունակական են։ Մնացեք մեզ հետ, պետք չգնանք։ Շանթը հասանելի է հետևյալ հարթակներում։ Arm TV's Box ձեռք բերելու, DVB T2 ընդունիչի, Ռոստելեկոմի և Smart TV-ների միջոցով։